Ես գլուխս ոնց թեքում եմ, ինքը այդպես շարժվում է, որպեսզի կարողանա ինձ նկարի։ Բացում եմ Թեմուի պատվերս, մաս 2։ Պատվիրել եմ սուրճի ջազվան։ Էս շատ-շատ փոքր է, պետք է մյուսը էլի պատվիրեի, իզուր մամային լսեցի։ Փոքր բանը պատվիրեցի։ Լավն ա, վատ էլ չի, բայց ինձ թվում է սա երևի մի 3-4 բաժակի համար է։ Էս ինչ լավն ա, երեխեք։ Ասենք, չգիտեմ, իմ շտատիվը Շրի Լանկայում փչացավ։ Ես ստիպված եղա նորից նոր շտատիվ պատվիրել։ Սա չգիտեմ։ Սա այս մասերը այսպես բացվում է, հեռախոսը տեղադրում ենք այս հատվածում։ Այս մասից դեռ գլուխ չհանեցի, բայց սրա հեռակառավարման վահանակը այս հատվածում է։ Սա էլ երևի ինչ-որ բաներ ունի, սենց ֆունկցիաներ ունի։ Սա միացնեմ։ Ես այս շտատիվը կարողացա վերջապես բացել։ Բավականին երկար է, ավելի ճիշտ երկարությունը շատ հարմար է ինձ։ Էս չգիտեմ, ինքը ինչ-որ շարժումներ է անում, ես սրանից գլուխ չեմ հանում։ Ես գլուխս ոնց թեքում եմ, ինքը այդպես շարժվում է, որպեսզի կարողանա ինձ նկարի։ Շատ լավն է։ Լավ, շատ չգժվացնենք։ Ես այս եռոտանին շատ-շատ հավանեցի, ակնհայտ զգացվում է, որ բարձր որակի է։ Այն 1000-2000 գրամանոցներից ակնհայտ տարբերվում է, ու կարևորը այն ինչ գրել էին, ռեալ աշխատում էր, ինչը իրականում չէի սպասում, հա, որ կարող է իմ դեմքի վրա աշխատի, թեքվի, որպեսզի հեռախոսով նկարվելիս իմ դեմքը երևա, էլի։